Հնարավորինս անկեղծ, հարցերը բլիթ են, Գնացինք։ Ժամը քանիսին է սկսվում ձեր օրը։ Ժամը 7-ից, երբ որ երեխաները արթնանում են ու չեն թողում ոչ մեկ տանը քնի։ 8-ին։ 7-ին։ 9-ին։ Հեռախոսի զարթուցիչը դրել եմ 7:30-ի վրա։ Ուղիղ 40 տարի իմ զինվորական ծառայության մեջ արթնացել եմ 5:30 րոպե։ Մեծած 45 երեխեքի հետ։ Մոտավորապես 7-ին։ Տնային կենդանի ունեք։ Շուն ունեի ժամանակին։ Երկու շուն ունեմ։ Շուն ունեի, անունը Չարլի է։ Տանը ինչ հնարավոր էր կրծեց, հետո սկսեց հարց առաջանալ, կամ տունը, կամ շունը։ Չէ, ունեցել եմ խամյակը։ Ինչ տրամադրեցի լավաշխտոս։ Ես ժամանակին նույնիսկ միջավայրում եմ ապրում, որտեղ որ կով էինք բան, կով, հավ, ոչխար, ամենառավոտ 6:30 արթնանում կերակրում էի։ Իսկ հոբի ունեք։ Խոհանոց, ծաղիկներ, բույսեր, պարապլան, մոտոցիկլ։ Նվագում եմ, ինչքան որ կարողանում եմ։ Մակրամեով զբաղվել եմ ժամանակի։ Լող, ֆուտբոլ, մարզվելն է հիմնականում ու կարդալ։ Իսկ ինչի մասին եք երազում։ Ամենդաշնակթական երազումը ազատ անկախ եւ միացյալ Հայաստանի մասին։ Ազատ անկախ, միացյալ Հայաստան։ Դաշնակցեցին forever։ Կուզենայի 2-3 շաբաթ հանգստանալ։ Թորներս լավ դաստիարակվեն եւ լավ երկրում ապրեն։ Քաղաքական պատասխան չեմ տալու։ Իմ տղային խոստացել եմ, որ քույր կամ եղբայր եմ նրան ապարգևելու։ Որ հայկական յուրաքանչյուր ընտանիք լինի անվտանգ, խաղաղ եւ ուժեղ Հայաստան։ Ֆիլմ, որ պատրաստ եք միշտ դիտել։ Մենք ենք մեր սարերը։ Դա Ջենտլմենինա, Գայրիչի, երևի Pulp Fiction-ն էլի ավելի շատ։ Բայցովսկի կլուբ, մարտական ակումբ։ Թեմաներն այնպիսին են, որ միշտ արդիական են, կոնսյումերիզմ, սպառողականություն։ Մեստը վստրեչի իզմինիսնելզի։ Մարկ Զախարովի ֆիլմերը։ Առաջին սիրո երգը։ Հերիք Հովանիսյանի 3+2-ն։ Beautiful Mind-ն ա, որ շատ եմ սիրում։ Երևի մեր ժողովրդի կեսը ասելու են կնքահայրը։ Իսկ դուք ինչ եք ասում։ Ինձ էլ է դուր գալիս այդ ֆիլմը։ Խիզախ սիրտը, ատվաժն է սերցը։ Մել Գիբսոնն է խաղում։ Քաղաքականության հետևում եք։ Դուք հիմա ինչ եք ակնկալում, որ ես ասեմ։ Մեջն եմ։ Ամեն օր։ Ցավոկայում։ Փոցում եմ։ Ավելի ճիշտ ստիպում են։ Ինձ թվում է ընդհանրապես քաղաքականություն ձեռմեն այնքան են այլանդակել, որ դարել է սա ծայրահեղ ոչ պոպուլար։ Դա ոչ այնքան ինձ համար քաղաքականություն է, որքան իմ քաղաքացիական դիրքորոշումն է։ Ինչի մասին է երազում, որ այս երկիրը կմաքրվի, կհանդարտվի, կստաբիլիզանա, ու ես կվերադառնամ իմ վիրահատարանը զբաղվելու իմ սիրած գործով։ Իր որ միշտ ձեզ հետ է։ Տաշնակցան զինանշան։ Ինձ ուղեկցող հիմնական գործիքը գրիչն է։ Ինձ հիմա դասը գրիչն է։ Ժամացուց։ Ինչու՞։ Կարկապահ։ Գրիչ, ժամացույց եւ իմ պրոտեզը հարազատ։ Այս պահին նայեք ձեր հեռախոսին եւ տեսեք, թե ում հետ եք վերջինը խոսել։ Վերջինը։ Մամայ, կարկերից մեկն առավոտյան պետք է բարելուս ասենք, ինչ կա, չկա, պապան ոնց։ Արմեն Գևորքյանի հետ խոսեցի։ Վերջին անգամ զանգեցի վիրահատարան։ Մայրիկիս, մշտապես պիտի իմանամ, ինչպես է զգում։ Եղբոր զանգել եմ, որ խնդրեմ, որ երեխեքի լողը կազմակերպի, որտեղ ես չեմ կարողանալ ես իրենց լողը տանեմ։ Քիչ առաջ նախագահի հետ խոսեց։ Ինչ ցեի խոսում, եթե գաղտնիք չէ։ Վերջին անձը ում զանգել եք մինչև այստեղ գալ։ Ինձ են զանգել։ Այստեղ գալու ժամը, ասելու համար։ Ո՞վ ա զանգել, կարան։ Սիրուշոն աս։ Ինձ ուզում եք խափեմ, ես չեմ կարող խափել։ Ինչն է ձեզ ամենաշատը բարկացնում։ Տարբեր ժամանակներում տարբեր, հիմա ստախոսությունը։ Ստախոսությունը հորդել է Հայաստան։ Սուտը։ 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 Ես ատում եմ սուտը։ Երբ որ ստում են։ Մարդն չո անգրագիտությունը ինձ ուղակի, ես ինձ բռնում եմ անդադ այդ մտքերը, որ ինձ հունից անում է։ Մարդկային մարտնչող տգիտությունը։ Ոչ ռացիոնալ մտածելակերպ։ Այն կառավարման ճգնաժամը, որը տեսնում եմ ուղղակի։
անկառավարելիություն եւ անպատասխանատվություն ամեն քայլափոխում։ Իսկ ինչն է ձեզ ամենաշատը զվարճացնում։ Մարդկային մարտնչող տգիտությունը։ Նույնն է, եւ զվարճացնում է, եւ զայրացնում է։ Այդ որ ասում են, չգիտես խնդաս թե լաս։ Աղջիկս փոքր բազես դեպի ինձ ասաց Սաղաթելյանը եկավ առաջ անգամ ինձ ազգանով էր դիմում որ վերջին շրջանում քաղաքական գործիչների տարբեր արտահայտություններ լավ հումոր իդեպ այդ մասով ես բացահայտել եմ ձեզ ես չի պատկերացնում որ դուք այդքան նուրբ ու սուր հումոր ունեք բայց ինչի եք ասկացում այդ ասես դե ձեր շատ զուսպ լինելը Ամենամեծ հիմարությունը, որ երբևէ լսել եք ձեր մասին։ Մեկը երկու օր առաջ կայքերից մեկն էր գրել, որ Գեղամ Մանուկյանը բանակ չի ծառայել, չէին էլ ճշտել։ Եվ երկրորդը մի քանի օր առաջ Արարատի գյուղերից մեկում գյուղամիջում էին խոսել, որ Ռոբերտ Քոչարյանն ինձ փող է վճարել, որ ես կազմակերպեմ իմ տղայի վրա քրեական գործ հարուցեն ցույցից հետո, որ իրեն մտցնեմ ոստիկանատուն միջոց դռնով հանեմ, որ ես հնարություն ունենամ Նիկոլ Փաշինյանին քննադատել։ Իրական պատմություն։ Ինչու իմ տղան չի ծառայի բանակում։ Իմ տղան 2.5 տարեկան է պարզապես, դրա համար չի ծառայի, բայց ինքը անպայման ծառայելու է, բայց հիմա 14 տարի ունի, բայց անպայման ծառայելու։ Ասուլիսներիցս մեկից հետո կոմենտներից մեկում մեկը գրել էր՝ դու ձայնդ կտրի այր անգրագետ գեղացի։ Այդ ես բավականին դրա ծիծաղացել եմ այդ վերջին իմարություններ։ Ինչ ազգային ժողովի պատգամավոր այս աղջիկը, ինքը նույնիսկ նորմալ շպարվել չգիտի, չի շպարվում, ես էլ սովորաբար չեմ շպարվում, ու մարդկանց համար զարմանալի էր, էլի կինը գնացել ազգային ժողով, ու տենց հատուկ չի էլ շպարվել։ Ասում եմ, որ ես 6 հարկանի տուն ունեմ 12 ավախին, ու այսպես շարունակ։ Մեկ էլ լսեցի, որ ինչ-որ մարդկանց մտքով անցել է, որ ես այսպես փողով եմ խոսում, գարշելի էր այդ մասին լսելը եւ մարդիկ, ովքեր ինձ ճանաչում են եւ ճանաչում են ավելի քան 25 տարի եւ ավելի քաղաքականության մեջ, եթե ոչ 30 տարի, այսքան ինչքան խեղված երևակայություն պետք էր ունենալ իմ մասին այդպես ասելու, բայց ծիծաղեցի եւ անցավ։ 4 միլիարդ իմ ունեցվածքի մասին առասպել։ Ափսոսում եմ, որ այդպես չի ված։ Դա ասենք իմ զավակի մասին էր, երբ ինքը վիրավորվել էր եւ ասացին, որ ասենք ինքնախեղում է կատարել եւ որը որ ամեն կերպ հերքվել է։ Մի բան, որ երբեք չեք անի։ Մի քանի բան կա. Նարկոտիկ, գումար, կազինո, այդ երկուսը հաստատ չեմ անի։ Դավաճանությունը։ Իմ արժեքներին հակառակը դավաճանությունը։ Չեմ դավաճանի։ Սկզբունքներից դեմ որոշում չեմ կայացնի, գործունեություն չեմ իրականացնի։ Մշտական բնակություն չեմ հաստատի արդ երկրում, չեմ լքի իմ երկիրը։ Չեմ դավաճանի հայրենիքիս եւ նաեւ չեմ ստի։ Դավաճանություն։ Հայրենիքիս նկատմամբ, ընկերներիս, գործընկերներիս, կուսակցության։ Սկզբունքներից չեմ դավաճանի։ Դասալիկություն չեմ արել ոչ մի իմաստով, ոչ մի աշխատանքում, ոչ մի բարակայում։ Որոշումներիցս հետ չեմ կարողանում։ Երբեք վերջին անգամ հուզվել։ Հիմա ամեն օր է, գիտեք, երբ որ տեսա այդ մեր տղաների դիերը այդպես այդ վիճակում, ել չեմ ուզում դրա մասին խոսել։ Պատերազմից հետո եւ պատերազմի ընթացքում իմ ուղեղում չի անջատվում Երաբլուրի մեր ծածանվող երագույնի այդ խշոցը եւ այդ ծփանքը ալիքվող բլուրները ես կարծում եմ դա ողջ կյանքի համար է ցավոք այս օրերին հաճախ է լինում դա գիտեք երբեմն հայրենիքս այնքան եմ սիրում որ ուզում եմ փոքր երեխայի պես բարուրեմ գրկեմ ջերմացնեմ այ հիմա կլացեմ ես ուր ասացիք Այ իմ մեծ տղան ինքը ամենաշատը սիրում է Շուշին։ Ինքը ինձ ասաց, «Պապա, Շուշի չեն գնալ»։ Էդ ծանր էր։ Քանի որ խոսեցիք Ռոբերտ Քոչարյանի մասին, եթե փորձենք Ռոբերտ Քոչարյանին նկարագրենք մեկ բառով։ Ինձ համար ինքը շատ վստահելի գործընկեր է։ Ինքը պատկերացեք այսքան տարի ինքի իմ ղեկավարն է, պաստացի։
բայց ինքը կարողանում է այնպես կառուցել աշխատանքային հարաբերությունները, որ դու հասկանում ես, որ այո, որոշումները ինքն է կայացնում, բայց ինքը հարաբերությունները այնպես է կառուցել, որ մենք գործընկերներ ենք։ Ո՞ին է ինքը։ Ուժեղ, կամային։ Կարգին մարդ, պետական գործիչ։ Ես Քոչարյանին ճանաչողների շարքում ամենանորերից եմ։ Իմ համար իբրև գործընկեր իր հետ աշխատելը բավականին հեշտ է։ Այն տպավորությունը, որ ինքը շատ կոշտ բնավորություն ունի, որը նաև ղեկավարի համար կարևոր հատկանիշ է կարծում եմ, բայց միասին որոշումներ ընդունելու, քննարկելու, վիճելու, եզրակացություն գալու առումով շատ հեշտ է, որովհետև անկախ նրանից ինքը տվյալ հարցի հետ կապված նախնականիշ դիրքորոշում ունի, երբ որ խոսում ես փաստերով հիմնավորված, շատ հեշտ գալիս ես վերջնական որոշման։ Ու մի հետաքրքիր բան կա նաև, որոշում ընդունելուց հետո այլևս չի քննարկում, գնում ենք դա գործադրելու։ Հստակությունը աշխատանքային մթնոլորտում երկրի ղեկավարի համար կարևոր հատկանիշ։ Ուժեղ, հզոր, անաչար, արդարացի, առաջնորդ։ Կներեք, մեկ բառով դժվար էր ասել, կամփ և վճռականություն։ Ուժեղ, հզոր։ Մանավանդ պատերազմական ժամանակահատվածում առանց վարանելու այդ դժվարությունների հորձանուտը մտնել։ Միշտ եղել է այսպիսի տարանջատում իրական Քոչարյանից և այն ամեն ինչից, ինչ իրա մասին խոսում էին։ Այսինքն, օրինակ, չգիտեմ, նրան մեղադրում էին ինչ-որ խորամանկ դավադրություններ հյուսելու մեջ, այն դեպքում, երբ որ բոլոր նրանք, ովքեր իրեն ճանաչում են, գիտեն, որ ինքը ոչ խորամանկ է, ոչ էլ դավադրություններ է հյուսում ալ։ Մենք միասին աշխատում ենք, եթե ես չեմ սխալվում, 2005 թվականից ստացվում է 16 տարի է միասին աշխատում ենք։ Ես ուղղակի բազմիցս զարմացել եմ, ինչ աստիճան մարդիկ իրան չեն ճանաչում։ Լավաշ թե մատնակար։ Գյուղի լավաշ։ Տատուս, թխած լավաշը։ Մեր ավանդական բուրումը սարքել, դա լավաշ։ Լավաշ։ Ինչու՞։ Է, որովհետև լավաշ։ Մի երկու օր հենց այս պահին կգա ձեր մտքին, կամ որ ձեզ միշտ ուղեկցում է։ Դուք բոլորդ դալիճից դուրս կգաք, եթե երկեմ։ Stairway to Heaven, Led Zeppelin-ի հաստատ։ Ինչ Smoke on the Underwater Lake-ով հիմա… Հա, հիմա… Այո։ Հիմա երևի Adele-ի… Rolling in the Deep. Թե տես աղցիկը հանեք, հաճուկով կերքեմ։ Մարդիկի երգը։ Հուսամ չեք խնդրի երգեմ։ Մի հատված։ Եթե չեք ուզում, որ իմ ձայնի պատճառով մեր դաշինքի իմ ձայն չտան… Չեմ կարող երգեմ մետ առումով… Ճանֆիդայիններ… Ձեր մայրերը… Ձեզ ղուրբան… Քաղցրով… Չեմ, սխալ երգեցի։ Ինչ եք զգում տեսնելով Հայաստանի այսօրվա իրավիճակը։ Հիաստապություն։ Տագնապ։ Տագնապ։ Ես ինձ պարտված եմ զգում, որ 2018 թվականին չկարողացա մարդկանց համոզել, որ չարիքը չպետք է Հայաստանում գա իշխանության։ Ինձ զայրուտ, ու գիտեք ինչպես եմ սխմի ատանես, փշրվում են արդեն։ Գիտեք, կարծում եմ, որ չկա այսօր գրեթե մեկ մարդ, որ տեսնելով Հայաստանի այս իրավիճակը, եթե նա ունակ է ստապ գնահատելու, չմբոստանա։ Չմբոստանա այսօրվա իշխանությունների նկատմամբ։ Մենք հիմա գիտեք քանդված տանն ենք ապրում, զոհ տված քանդված տան մեջ ենք։ Մեզ հիմա շատ արագ վերականգնում է պետք, և մենք ոչ միայն չունենք ժամանակ, մենք վրիպակի իրավունք էլ չունենք։ Ես միշտ այդ օրինակն եմ բերում Լիբանանում, որ դու ենթադրենք մարմխայելում նստած ես կամ ամենաթանգմոլի տրյուֆով բան ես ուտում ու Հեզբոլլան են կողքի թաղամասում ռումբա տրաքացնում, մարդիկ հանգիստ ապրում են։ Ես իմ համար դա անընդունելի է։ Մայ մոտ այդ տագնապը կա, ինձ թվում մենք արագ դրան սովորել ենք լինել դիսֆանկշնալ, որը վտանգավոր է մեր համար։ Ցավ, ասում եմ ողբամ քեզ Հայաստան աշխարհ, և վճռականություն, որ պետք է հաղթահարել ես ամեն ինչը, պետք է կառուցել, պետք է պատվով գնալ բարձրալի մոտ, որ կանգնես իր դատի առաջ, և ինքդ չամաչես, որ ինքդ քո սերունդներին, հաջորդներին
Սենց երկիր ես թողել կամ ընդհանրապես երկիր չես թողել։ Ամենամեծ խնդիրը, որի հետ առնչվելու է հաջորդ սերունդը։ Մենք կորցրել ենք մեծագույն մեր ուժեղ գործոններից մեկ արժանապատվությունը։ Գլոբալիզացիայի դարաշրջանում ազգային ինքնության պահպանում, ավանդական ազգային արժեքների պահպանումը։ Այս այլասերվածության հետ որ գոյությունն է այսօր եւ մեզ պարտադրվում է դրսից։ Ինքնության պահպանումը։ Հասարակության բևեռվածությունը։ Արժեքային դեգրադացիան, մեր ինքնության կոդի խեղումները։ Եվ երբեմն ես զարմանում եմ եւ հրաժարվում եմ եւ մերժում եմ ճանաչել իմ կողքին ապրող իմ հայրենակցին, որը այսքան ցավին եւ դավին անտարբեր ապրում է, որը չգիտակցում էր կորուստների խորությունը։ Մոտավագայի առաջին նպատակը այս վիճակից երկիրը համար։ Երկրում ճամպրուկային տրամադրությունների վերացում եւ մարդկանց մեջ հավատ, որ մեր երկիրը կարող է մեջքը ուղղել։ Հայրենիքիս մեջքը ուղղելու, այս մեր կոտրված ողնաշարը ձգելու, ոտքի կանգնելու, նորից վերագտնելու մեր հպարտությունները, մեր հաղթանակներն ու արժանապատվությունը։ Ազատվել այս չարիքի իշխանությունից։ Միգուցե նպատակ չէ ցանկությունը ձեռք բերել հոգու հանգստությունը, որ ամեն ինչ լավ առնելու։ Ես շատ ահավոր վախենում եմ մտքից, որ ես պետք է նստեմ ու ալտերնատիվաներ մանգամ Հայաստանից։ Հզոր Հայաստան ստեղծելն է, հաղթելը այս ընտրությունները։ Ինչ է կանելու առաջինը հունիսի 21-ին, երբ արթնանանք։ Առաջին բանը, որ կանեմ, աղջիկաս, կնոջս, մեկ է որդուս, կասեմ հալալա ձեզ, մենք միասին պայքարեցինք ու հաղթեցինք։ Երեխաներիս հետ խաղան վերջապես մի քանի ժամ։ Թե եմ խմելու իմ տանիքի անդամների հետ և հուսամ շնորհավորելու եմ իմ գործընկերներին։ Չենք գնելու հունիսի 20-ին, մինչև առավոտ տեր ենք կանգնելու մեր քվեներին, մեր երկրին, 21-ին մի փոքր նշելու ենք ու անցնենք գործի։ Ես հավատում եմ իր հաղթանակին, ես լիաթոք շնչեմ ու կմտածեմ, որ աստված իմ ես բաց ճակատով եմ Հայաստանից դուրս գալու։ Իմ առաջին գործողությունը նախ կախված կլինի, թե իմ ղեկավարը ինչ առաջադրանքներ ինձ կտա, որովհետև ամեն հանդիպման ժամանակ Ռոբերտ Քոչյանը, մեր դաշինքի ղեկավարը, ասում է, որ մենք գիտենք Վարկյան Արվարկյան ինչ ենք կատարելու։ Ամենաառաջին քայլերը մեր պետք է ուղված լինեն մեր կառավարման համակարգ առակ ձևավորել։ Այդ խորը շունչ կվերցնեմ, թևերս քաշեմ, անցնեմ աշխատանքի։ Այսօր Հայաստանին պետք է, շարունակեք։ Կազմակերպված ուժեղ գործնական մարդկանց հավաքականություն, ու մենք ենք։ Վերադարձ պետականության հիմքերին։ Ազգային իշխանություն, նոր որակի իշխանություն, ով երկիրը դուրս կբերի այս իրավիճակից։ Հայաստանին պետք է տեր և սեր։ Ես գիտեմ ով է տերը և գիտեմ, որ ինքը նաև սեր կբերի։ Շատ բանապետ, բայց առաջերթի մեզ պետք է ռացիոնալ մտածելակերպ, պրագմատիզմ։ Ուժեղ քաղաքական առաջնորդ։ Առաջին հերթին պետք է լավ ղեկավար։ Ազգային համերաշխություն, ուժեղ սահմաններ և իհարկե ուժեղ ձեռք։ Առաջերթին այդ հանրային հանգստություն, այս լարված, նյարդացած վիճակը պետք է բերել շատ ավելի հանգիստ, ռացիոնալ վիճակի։ Եվ իհարկե ներքին թշնամությունը մեղմել հնարավորինս։ Ժամանակ է մի քիչ վերցնելու, բայց առանց դրա այլ ծրագրեր, այլ քայլերը բավարար արդյունավետություն չեն ունենա։ Կասեք, ամեն ինչ լավ է լինելու ձեր բարբարով։ Ամեն լավ կլինի։ Ամեն ինչ լավ անելու, մտածիք վիճ։ Լոխ լավ այննակը։ Լավ կլինի։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ես Երևանցի եմ, 3 սերունդ։ Ամեն ինչ լավ անելու, ալնելու։ Լավ դիլիլ կեմատախ։ Ամեն ինչ լավ է լինելու ձեր բարբարով։ Լոխ լավ այննակը։ Դեպի ուժեղ Հայաստան։